Բաքվում բացվել է ռազմական ավարի այգի։ Նշվում է այգում ցուցադրվում են Ադրբեջանի ռազմական ավարները, որոնք հայկական կողմից Բաքվին են անցել 2020 թվականի աշնանը Արցախյան երկրորդ պատերազմի ընթացքում։ Այգում ցուցադրվում է ավելի քան 300 ցուցանմուշ, այդ թվում մինչև 150 կտոր ծանր տեխնիկա, տանկեր, մարտական մեքենաներ, հրետանային կայանքներ, զենիթահրթիռային համակարգեր, փոքր զենքեր և ռազմական մեքենաներ։ Թեմային է անդրադարձել Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը, ով մասնավորապես գրել է. Այսօր 2021 թվականի ապրիլի 12-ին Բաքվում բացվել է 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսների պատերազմին վերաբերող այսպես կոչված ցուցահանդես «Պուրակ»։ Պուրակում հայկական զինվորական տեխնիկայի հետ միասին ցուցադրված են հայկական զինված ուժերի ծառայողների կերպարներ, մանեկեններ, որոնք բոլորն էլ ներկայացված են արժանապատվությունը ոտնահարող նվաստացուցիչ վիճակում։ Դա արված է հնարավորինս լայն հրապարակայնություն ապահովելով։ Պուրակի հրապարակված տեսանյութերից ու լուսանկարներից ակնհայտ է, որ ցուցադրությունն արված է Հայաստանի և Արցախի հայերի, հայաստանի քաղաքացիների նկատմամբ ապելությունն ու թշնամանքն ավելացնելու, խրախուսելու համար։ Ցուցադրություններն արված են ցինիզմով, հրապարակայնորեն նսեմացնելու համար պատերազմում զոհվածների հիշատակը, անհայտ կորածներին ու գերիներին, ոտնահարելու համար նրանց ընտանիքների իրավունքներն ու արժանապատվությունը։ Նույն ցինիզմով ցուցադրված են Հայաստանի և Արցախի զինվորների անձնական իրերը։ Իսկ զոհված զինվորականների սաղավարտների ցուցադրումն արված է, ակնհայտ իմանալով, որ դա լրացուցիչ տառապանքներ է պատճառելու նրանց ընտանիքներին, հայաստանյան ու արցախյան հասարակությանը, գեներացնելու է նոր ատելություն ադրբեջանական հասարակությունում։ Ադրբեջանական իշխանությունները բացված պուրակում ցուցադրել են նաև հայ գերիներին վերաբերող տեսարաններ։ Այս քայլը հատկապես դատապարտել է այն ֆոնին, որ Ադրբեջանում շարունակում են ապօրինաբար մարդու իրավունքների միջազգային պահանջների կոպիտ խախտման պահել գերիներին, զինծառայողներին և քաղաքացիական անձանց։ Ադրբեջանական իշխանությունների համար ակնհայտ է, որ այս գայուն հարցը պատճառելու էր հոգեկան ցավ ու տառապանք։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանին հասցեագրվել են այս բովանդակության բազմաթիվ բողոքներ ու ահազանգեր, ինչպես նաև արձանագրվել են հրապարակումներ սոցիալական ցանցերում։ Պաշտպանի աշխատակազմի մշտադիտարկումը վեր է հանել ցուցահանդեսի վերաբերյալ ադրբեջանական սոցիալական ցանցերի գրառումներ, որոնք միայն ողջունում ու խրախուսում են Ադրբեջանի նախագահի նախաձեռնությունը, իսկ մեկնաբանությունները վկայում են ակնհայտ հայատյացության ու թշնամանքի մասին։ Նման պուրակի բացումն ակնհայտորեն հաստատում է Ադրբեջանում ինստիտուցիոնալ հայատյացության և թշնամանքի քարոզի պետական քաղաքականության առկայության փաստը։ Այդ քաղաքականության հետևանքն են այն դաժանություններն ու խոշտանգումները, սպանությունները, որոնք ադրբեջանական զինված ուժերի ծառայողները կատարել են թե 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսներին, թե 2016 թվականի ապրիլյան պատերազմական գործողություններին, և թե ադրբեջանական այլ զինված հարձակումների ժամանակ հայկական կողմի զինվորականների ու քաղաքացիական անձանց նկատմամբ։ Պետական հովանավորչությամբ թշնամանքն էր պատճառը, որ ադրբեջանական զինվորականները դաժանաբար խոշտանգում ու սպանում են հայկական կողմի զինծառայողներին, քաղաքացիական անձանց, լինելով բաց դեմքով, բացառիկ ցինիզմով, առանց անգամ մտածելու պատասխանատվության մասին և վստահ լինելով, որ դրա համար նրանք միայն գովասանքի են արժանանալու։ Ուստի 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսների պատերազմին նվիրված պուրակի ցուցադրություններն ակնհայտորեն վերահաստատում են Հայաստանի ու Արցախի ողջ բնակչության նկատմամբ ադրբեջանական ցեղասպան քաղաքականությունը։ Այս բացարձակ արտասովոր երևույթը ևս մեկ անգամ վկայում է այն, որ մենք չպետք է թույլ տանք, որպեսզի մեզ թմրեցնեն ադրբեջանական կեղծ խաղաղասիրությամբ։ Դա պարզապես շղարշ է, որը նախատեսված է միջազգային հանրության համար։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի այս հայտարարությունը կուղարկվի միջազգային կառույցներին, հատուկ նշումով այն մասին, որ ադրբեջանական բարձրագույն իշխանությունների հենց այս քայլերն են, որ հանգեցնում են խոշտանգումների, դաժանությունների և բացարձակ խաթարում են խաղաղությունն ու համերաշխությունը տարածաշրջանում։